Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության ծրագրի կարևորագույն անելիք է հանրակրթության բարեփոխումները և հանրակրթության բովանդակային բարեփոխման և նոր պետական չափորոշչի ներդրման գործընթացում առանցքային հայեցակարգային փոփոխությունը, որն իրականացվել է, դա այն է, որ միայն գիտելիքի վրա հիմնված մոտեցումից անցնում ենք առել դեպի կարողունակությունների ձևավորմանը միտված կրթություն, որտեղ կարևոր է թե գիտելիքը, թե հմտությունը, թե արժեքներն ու դիրքորոշումները։ Հանրակրթության պետական չափորոշիչով սահմանված են 8 առանցքային կարողունակություններ, որոնցից մեկը ժողովրդավարական և քաղաքացիական կարողունակությունն է։ Դրա համաձայն սովորողները պետք է նպաստեն ժողովրդավարության, ազատության, բարեվարքության, սոցիալական արդարության և իրավական պետության գաղափարի վրա հենվող հասարակության զարգացմանը։ Նրանք ճանաչողության միջոցով պետք է ձևավորեն սեր հայրենիքի նկատմամբ, դիտակցեն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից բխող ազգային, պետական, հասարակական շահերն ու առաջնահերթությունները տարածաշրջանային և համաշխարհային մակարդակներում։ Պետք է արժևորեն մարդու կյանքն ու արժանապատվությունը, կարևորեն սեփական քաղաքացիական պարտքը, քաղաքացիական մասնակցության մշակույթը որպես ժողովրդավարության կենսունակության հիմք։ Պետք է ճանաչեն հասարակության կյանքի մշակութային, պետաիրավական և տնտեսական ոլորտները, համակողմանի վերլուծեն դրանք, ցուցաբերեն նախաձեռնողականություն, ինքնուրույն որոշումներ կայացնելու, դրանք իրագործելու ունակություն և հետևանքների համար պատասխանատու լինելու պատրաստակամություն։ Որպեսզի դպրոցը իրականացնի այս խնդիրները, առանցքային է պատմության ուսուցանումը։ Չափորոշչով սահմանված է հայրենագիտության և հասարակության ու հասարակական գիտությունների բնագավառը, որի շրջանակներում պետք է ներկայացվեն Հայաստանի և հայ ժողովրդի պատմությունը, մշակույթը, կրոնը, աշխարհագրությունը, հասարակական կյանքի ոլորտները։ Չափորոշչի մեկ այլ կետով, որպես պարտադիր առարկա, ներկայացված է հայոց պատմություն առարկան։ Սա այս իմաստով այս պահին մեզ խնդրահարույց է թվում, որտեղ հայկ բառը գրափարից թարգմանաբար նշանակում է Հայաստան, հայեր, սակայն իրավական պետության պատմության ներկայացման դասավանդման գործընթացում լիարժեք չի փոխանցում պետականության գաղափարը։ Ուստի նախագծով առաջարկում ենք պատմության ուսուցանումը իրականացնել Հայաստանի պատմության անվան ներքո։ Պատմության ուսուցումը առաջին հերթին պետք է միտված լինի ժամանակակից Հայաստանի, Հայաստանի Հանրապետության դիրքից պատմական իրադարձությունների վերլուծությանն ու ներկայացմանը։ Այդ իմաստով մենք կկարողանանք նաև սովորողների համար շատ ավելի տեսանելի և համակարգային ներկայացնել պատմությունը, ավելի ըմբռնելի դարձնելով պետականության գաղափարը։ Եվ դրա հիմքով արդեն սովորողը պարզեցված տարբերակով կտեսնի ամբողջ պատմության և պետության կապը, այս կերպ պետությունն ընկալելով որպես պատմական դրվագների և գործընթացների արդյունք։ Ինչպես նշում եմ, սա այդ կապը դարձնում է ավելի տեսանելի և ապահովում է նաև առանցքային կարողունակության ձևավորմանը, որը արդեն իսկ մեջբերեցի։ Առարկան անվանելով տվյալ երկրի պատմություն, ինստիտուցիոնալ մոտեցում ենք ցուցաբերում տվյալ առարկայի միջոցով պետության և պետականության գաղափարների ամրապնդմանը, պատմությունը ներկայացնելով այդ երկրի իբրև հավաքական և կազմակերպված հանրության հանդես գալու պատմություն։ Պետք է նշեմ, որ ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձ, այդ թվում տարածաշրջանային և նաև այլ երկրների, և պետք է ասեմ, որ սրանով ոչ թե խոսքը գնում է առարկայի բովանդակության փոփոխության մասին, այլ խոսքը գնում է առարկայի բովանդակության ներկայացման փոփոխության մասին, որտեղ շեշտադրվելու են պետականության վերականգնմանը, արժևորմանը և պահպանմանը վերաբերող փաստերը, պատմական իրողությունները և իրադարձությունները, և նորովի վերագնահատվելու են պատմական բոլոր այն իրադարձությունները, երբ տեղի է ունեցել նաև պետության կորուստ, սովորողների մոտ ձևավորելով հնարավոր մարտահրավերների նկատմամբ շատ ավելի վերլուծական, քննական հայացք, ինչպես նաև ամրապնդելով այն արժեքային կողմնորոշումը, որ պետությունը ժողովրդի և ազգի կազմակերպման բարձրագույն ձևն է, որը պետք է ամրապնդել։ Պետք է հատուկ նշեմ, որ սա նաև նորովի իմաստավորում է տալիս Սփյուռքի և դրա գաղթօջախների պատմությանը, դրանք փոխկապակցելով ազգային պետություն ձևավորելու և այդ պետությունը զարգացնելու նպատակին, այն նաև պատմության ուսուցանումը դարձնում է ավելի ներառական, քանի որ ուսումնասիրության հնարավորություն է տալիս նաև Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների պատմությունը, որոնք Հայաստանը դիտում են իբրև իրենց հայրենիքը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, ինչ ենք այս որոշումը մենք ընդունում, որովհետև մենք մեր ռազմավարության հիմքում և մեր քաղաքականությունների հիմքում դնում ենք պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը, և պիտի արձանագրեմ, և պիտի մենք ընդհանուր առմամբ արձանագրենք, որ պետությունը բոլորովին ուրիշ մտածողություն է,
պետությունը բոլորովին ուրիշ մշակույթ է, պետությունը բոլորովին ուրիշ հայեցակետ է եւ պիտի մենք ուժ ունենանք խոստովանելու եւ առերեսվելու, որ այդ մտածողությունը միշտ չի եւ ամենուր չի, որ հասանելի է մեզ։ Հենց այսօր, հենց այս դահլիճում տեղի ունեցող քննարկումներում եւ որոշումներում պետական տարբեր ինստիտուտների գործունեության եւ այդ գործունեության արտահայտչամիջոցների համատեքստում եւ մենք պիտի մեր հանրային կյանքի կենտրոնում դնենք պետությունը, եւ մենք իմ գնահատմամբ մենք մի պրոցեսի մեջ ենք, որ մենք հիմա փորձում ենք ըստ էության բարձրանալ դեպի պետական ընկալման աշտարակ, որտեղից աշխարհը եւ կյանքը երևում է բոլորովին այլ կերպ, եւ սա չափազանց կարեւոր պրոցես է, եւ այստեղ միայն անունների փոփոխության մեջ չի, բայց նախ պիտի ասեմ, որ երբ որ ասում եմ, որ այդ մտածողությունը մեզ համար միշտ չէ եւ ամենուր չէ, որ հասանելի է, դա իսկ դա ինչից է։ Առաջին հերթին մեր բոլորիս ստացած կրթությունից, ընդ որում կարեւոր չի կրթության աստիճանը, միջնակարգ մասնագիտական, բարձրագույն, հետբուհական, այստեղ կարևորը համատեքստ է այդ կրթության։ Համատեքստը կենտրոնում չունի պետությունը։ Եվ եթե մենք ուզում ենք, որ պրոցեսները պետության ուժեղացման, կայացման եւ պետության հարատեվության ապահովման տեղի ունենան, մենք պետքա ելեմ ասում այդ խնդրի լուծումը գտնենք այդ թվում կրթության ոլորտում եւ առաջին հերթին կրթության ոլորտում։ Եվ ելի ուզում եմ ընդգծել իմ ընկալումը եւ դիրքորոշումը, որն է տարբերությունը Հայաստանի պատմության եւ հայոց պատմության։ Հայաստանի պատմությունը պետության գոյության զարգացման պատմությունն է, պետության չգոյության դրվագներով, իսկ հայոց պատմությունը պետության չգոյության պատմությունն է, պետության գոյության դրվագներով։ Սա շատ կարևոր եւ հայեցակարգային տրամաբանություն է, եւ այն, որ մենք մեզ համար առանցքային է պետության հարատեվությունը ապահովելու ռազմավարությունը, նախ դա պետք է տեղի ունենա սոցիալ հոգեբանական պայմաններում, սոցիալ հոգեբանության մեջ պետք է նախ եւ առաջ այդ փոփոխությունը տեղի ունենա, եւ թույլ տվեք ասել որ այդ փոփոխությունը տեղի է ունենում այսօր Հայաստանի Հանրապետությունում, եւ վերջին շրջանի իրադարձությունները տարբեր կողմերից հենց դա են ցույց տալիս։ Ինչ ես օրինակ կարող եմ ամենապարզ օրինակը բերել, օրինակ ինձ համար էլ գուցե անսպասելի, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ռեակցիան Գիրանցի հատվածում սահմանային սարքավորումների պատկերներին հենց դրա ամենավառ ապացույցն է, եւ իմիջիայլոց դա պետության եւ չպետության տարբերությունը արտահայտող պատկերներ են, եւ սրա նկատմամբ հանրային վերաբերմունքը նույնպես այս ամպլիտուդի մեջ է։ Պետության եւ չպետության միջև գոյություն ունեցող այդ ճեղքը եւ այդ ճեղքում գոյություն ունեցող մտածողությունը, որը պետք է խոստովանենք, երկար ժամանակ կանխորոշել է մեր իրականությունը, մեր մտածողությունը, կամ էլ մեր մտածողությունն է արտահայտվել այդ իրականության մեջ։ Եվ մենք այս քայլերը պետք է անենք։ Եվ այս քայլերը պետք է անենք, եւ այս քայլերի մյուս համատեքստը հետեւյալն է։ Մենք էմոցիաների ժողովրդից պետք է ապահովենք մեր տրանսֆորմացիան դեպի պետական ժողովուրդ, պետության ժողովուրդ, որովհետեւ ելի եմ ասում, պետությունը բոլորովին ուրիշ մշակույթ է, պետությունը բոլորովին ուրիշ մտածողություն է, պետությունը բոլորովին ուրիշ սոցիալ հոգեբանություն է, եւ նա պետք է հետեւականորեն ներդրվի Հայաստանի Հանրապետությունում ամբողջական պրոգրեսիվ ձևով։ Եվ սա կարևորագույն քայլերից մեկն է, որը մենք անում ենք, եւ պետք է մենք շարունակենք այս ուղղությամբ մեր աշխատանքները, եւ պետք է
շարունակենք հաղորդակցությունը մեր հանրության հետ, որպեսզի նրանց հասկանալի լինի, ինչ ենք անում եւ ինչու ենք անում։ Մեր հիմնական խնդիրը սա է՝ կարողանալ հանրությանը ներկայացնել ինչ ենք անում եւ ինչու։ Իսկ դրա ձևը երկխոսությունն է։ Մենք չպետք է ոչ մի վարկյան դադարենք մեր երկխոսությունը մեր հանրության հետ, անմիջական երկխոսությունը լրատվամիջոցներով, սոցիալական ցանցերով եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ ընդ որում արձանագրելով, որ մեր բոլոր քաղաքականությունները կարգաբերվում են իրական Հայաստանի տրամաբանությամբ եւ բոլոր այն քաղաքականությունները, մոտեցումները, որոնք հակասում են Հայաստանի Հանրապետության պետական շահերին, դրանք պետք է քայլ-քայլ մղվեն երկրորդ պլան եւ ի վերջո դուրս թողնվեն մեր իրականությունից, մեր քաղաքականություններից եւ մեր գործելակերպից։